Նախ արձանագրենք, որ Հայաստան խմբակցությունը իրացրել է իր իրավունքը, որևէ ձևով, արդեն որերորդ անգամ, փորձում եք մանիպուլյացիաների, կեղծուտ տեղեկությունների միջոցով, պարոն Քոչարյան, դուք, անձամբ, և հանձնաժողովի մի շարք անդամների, դուք սուտ է ինքներդ եք ասում, հենց անձամբ դուք, ուրեմն դուք ստում եք, և մի ընդհատեք, երբ մի ընդհատեք, երբ ես խոսում եմ, դուք պետք է դատվեք դեռ, հիմա ես հրապարակային ասում եմ, դուք և Վահագն Ալեքսանյանը, որ հրապարակային հայտարարում եք, գուցե Հայաստան դաշինքն է հրավիրել Ադրբեջանի, դուք պատասխան պետք է տաք, հենց հիմա ձեզնից պատասխան եմ պահանջում, հենց հիմա ձեզնից պատասխան եմ պահանջում և հրապարակային հայտարարում եմ, դուք դատվելու եք, և ոչ միայն այս հանցագործության համար։ Դատվողները շուտով կդատվեն, պարոն Մինասյան, շատ շուտով կդատվեն, շատ շուտով, պարոն Մինասյան, չկասկացեք, դատվողները կդատվեն։ Գնա փողոցում քո գործարը, այստեղ դուք ընդամենը մենակ շողանող եք։ Գնացեք, դուք շատ լավ կոմունիկացված եք, Ալիևի հետ դուրս եք, մենք մեր օրակարգի հարցն ենք ադրված։ Ստիմում եմ դատախազությանը, պաշտոնապես, պաշտոնական նիստում, հրապարակային հայտարարություն արվում, անմիջապես հարուցել քրեական գործ և բացահայտել, ովքեր են դավաճանները, միանշանակ, ովքեր են ադրբեջանական իշխանության հետ սինխրոն աշխատում, այո, սինխրոն, մեկին մեկ, ովքեր է սահմանային լարվածությանը զուգընթաց Երևանում լարվածություն ստեղծում։ Պարոն Ալեքսանյան, պաստորեն, Հայաստան դաշինքի մեր գործընկերները, Տիգրան Աբրամյանը դրան էլ չէր եկել և շատ լավ գիտեր, ինչ շոու պետք է այստեղ կազմակերպեն, որովհետև օրակարգ չունեն, նույնիսկ օրակարգում ներառված թեկնածու չունեն, թեկնածուն չկա, թեկնածուն Facebook-յան խայտառակ գրառումներ անում։